Պետական վիճակագրական կոմիտեի տվյալներով ընթացիկ տարվա հունվար-սեպտեմբերին Ադրբեջանը այցելել է շուրջ 2 միլիոն 500 000 օտարերկրացի, ինչը շուրջ 10% շատ է նախորդ տարվա համապատասխան ցուցանիշից։ Անշուշտ երկրի զբոսաշրջային ներուժը տարեցտարի աճում է։ ՍՎՍ-ի նկարահանող խումբը փորձել է պարզել, թե ինչն է ավելի շատ գրավում Ադրբեջանում։ Ավանդույթի համաձայն մենք ընկերներիս հետ ամեն տարվա նոյեմբերին այցելում ենք տարբեր արտասահմանյան երկրներ։ Ծանոթանում ենք տեղի մշակույթին, խոհանոցին։ Այս տարի մենք ընտրեցինք Ադրբեջանը։ Մեզ շատ դուր եկավ ձեր ճարտարապետությունը, Բաքուն շատ գեղեցիկ է, շատ համեղ խոհանոց ունեք։ Ես որոշեցի այցելել Ադրբեջան, որովհետև իմ ընկերը, ով բլոգեր է, եղել էր այստեղ և նրա առած նկարահանումները տպավորեցին ինձ։ Շատ հավանեցի Նիզամի փողոցը, որտեղ շատ են սրճարանները, ռեստորանները և հանգստի վայրերը։ Ադրբեջան ժամանող որոշ հյուրեր որոշում են մնալ այստեղ։ Շատ են դուր գալիս այստեղի մարդիկ, մշակույթը և իհարկե խոհանոցը։ Մարդիկ շատ հյուրասեր և սիրալիր են։ Արդեն մի քանի տարի ընտանիքիս հետ ապրում ենք Բաքվում, և մեզ այստեղ շատ է դուր գալիս։ Ի տարբերություն Ամերիկայի, Ադրբեջանը շատ անվտանգ երկիր է։ Կարծում եմ, ամերիկացիները պետք է ժամանեն այստեղ և ծանոթանան ադրբեջանական մշակույթի հետ։ Սա հանգստի համար հոյակապ վայր է։ Բիզնեսի հետ կապված ես արդեն 8-րդ անգամ եմ այցելում Ադրբեջան։ Ինչ շատ է դուր գալիս Բաքուն։ Այստեղ ես հանդիպել եմ շատ լավ մարդկանց։ Կարծում եմ, կենտրոնական Եվրոպայում քչերն են ծանոթ այս հոյակապ երկրի հետ։ Ադրբեջանը շատ հետաքրքիր երկիր է, իր հարուստ պատմությամբ և մշակույթով։ Ընթացիկ տարում Ադրբեջան ժամանել են աշխարհի 151 երկրների զբոսաշրջիկներ։ Ավելի շատ աճել է Հնդկաստանից, Չինաստանից և Սաուդյան Արաբիայից ժամանող զբոսաշրջիկների թիվը։